Հանուն Հոր եւ Օրդու եւ Օգնուս Սրբո, ամեն։ Հայր մեր, որ հեշտինս ես, Սուրբ երիտասարդ քո, երես հեռակերություն քո, երիտասարդ կամքո, Ձեռ մարզի Մարգահովիտ համայնքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում օրը սկսվեց տերունական աղոթքով։ Այստեղ հավաքվել են համայնքի բազմազավակ ընտանիքները։ Վերջիններից համար բարերար Արմեն Սարուխանյանը հերթական անակնկալներ պատրաստել։ Տոներին ընդառաջ արդեն ավանդույթ դարձած խրախուսական նվերներ եւ դրամական պարգեւներ հանձնվեցին 3 եւ ավելի երեխաներ ունեցող ընտանիքներին։ 9 ընտանիք, 1-ը 5 երեխա ունի, 8 ընտանիքը 3 եւ 4 երեխաներ, այսինքն տարբերությունը ակնհայտ է։ Նմանատիպ միջոցառումները միջոց են բազմազավակ ընտանիքներին օգնելու, արտագաղթը կանխելու եւ գյուղին աջակցելու։ Նվերների հանձնման արարողությանը ներկա է նաև Գուգարեսթեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուլջյանը, ով կարևորելով նման ազգանվեր գործը, նշեց, որ այն խրախուսում է բազմազավակ ընտանիքներին, դրանով էլ նպաստում համայնքներում արտագաղթի նվազեցմանը։ Եկեղեցու պետության հիմքում ժողովուրդն է, ժողովրդյան փոքրիկ մասին, որ կոչվում է ընտանիք։ Ընտանիքը հիմքերի հիմքն է, ցանկացած պետության։ Ուստի մենք քաջալերելով ընտանիքներին զորացնում ենք մեր հայրենիքը, մեր պետականությունը։ Ես ուրախ եմ, որ Արմեն Սարուխանյանը, մեր համակարգացին, մեր հայրենագիցը, ով նախորդ տարիներին բազմաթիվ ու բազմապիսի բարեգործություններ է կատարել հանրային կյանքում, մեր սոցիալական խնդիրները լուծել, տարբեր հարցեր լուծել, ահա ասիկ այսօր նոր չէ այս ծրագիրը, որ իրականացվում է, արդեն 6-րդ տարին է, ինչ Արմեն Սարուխանյանը աջակցում է Մարգահովիտ գյուղի այն ընտանիքներին, որտեղ ծնվում են 3 եւ ավել երեխաներ։ Ես իմ շնորհակալությունն եմ հայտնում, երախտագիտությունն եմ հայտնում Արմեն Սարուխանյանին, որ ինքը շարունակի մնալ հավատարիմ իր նախնիների բնորանին, մեզ բոլորիս եւ իր համագուղած գյուղացիներին։ Այս կերպ մենք զորացնում ենք մեր երկիրը, մեր Հայաստան աշխարհը, մեր պետությունը։ Ոչ ոք թող չասի, թե սա պետության պարտականությունն է, սա մեր բոլորի պարտականությունն է։ Միմյանց օգնելով մենք օգնում ենք զորանա Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, Աստված օրհնի ամենքին։ Ստանալով արքեպիսկոպոս Շուլջյանի օրհնությունը, մայրիկներին հանձնվեց դրամական պարգևներ, իսկ երեխաներին համանորյա նվերներ։ Այդը պետք է մի քիչ էլ պատասխանատվության տեղից է, թե ցավակ ունենում ես, ի վիճակ ես պահես, թե չէ, դա էլ պետք է նկատի ունենաս։ Ես սխալ եմ համարում այն մայրերին, որ ունենում են ու չեն կարողանում պահեն այդ ցավակին, բայց եթե նման բան կա ու կարելի է, որ էլի շատ մարդիկ անեն նման բաներ բազմազավակ ընտանիքների համար։ 3 զինվորներ ունեմ։ Զինվորները դե շատանում են, մեր հայրենիքը պաշտպաններն ավելի շատ կլինեն։ Աջակցությունը բոլորին համար կարևոր է, որ շահագրգռվեն մարդիկ եւ ավելի լավ սերունդ ունենան։ Համայնքապետանից նշեցին նաեւ, որ 5 տարի առաջ, երբ այս ծրագիրը մեկնարկեց, համայնքում կար ընդամենը 2-3 բազմազավակ ընտանիք, իսկ հիմա նրանց թիվը հասնում է 9-ի։ Հաշամատինյան, Արենա Վակյան, Մոլորակ, Մարգահովիտ։